Դե բարձր կարդացեք։ Ջան, դե կարդացեք մեր ձեր վիճակը բարի։ Տատիկին էլ տվեք։ Անպայման, տատիկին էլ են։ Երջանկություն, ծիծաղ, այն ամենը ինչ բարի է։ Տատիկ ջան, բացի վիճակը։ Ես կգարդամ, դու բացի։ Տատի աշկերը։ Ահա։ Երջանկություն, ծիծաղ, այն ամենը ինչ բարի է։ Բարի է, նույնը։ Նույնը, տատի, նույնը, նույնն ենք էլ, մեր ոչ նույնը։ Շնորհակալ ենք, ձեր աղբյուրը որտեղ է։ Ձեր աղբյուրը հենա աղբյուրը։ Եկեք։ Գարուններ միշտ ապրես։
աղիկը խնկա հոտ է, չէ իմ նազան, իմ նազան, էյքան ծաղի քաղելու, հե իմ նազան, իմ նազան, քանի համբարձում մոտ է, չէ իմ նազան, իմ նազան, հե իմ նազան, իմ նազան, չէ իմ նազան, իմ նազան, հե իմ նազան, իմ նազան, չէ իմ նազան, իմ նազան, ծաղի կունեմ նարնջի, ջան, ծաղի, ջան, ջան, տղա վերարի խնջի, ջան, վիճակ, ջան, ջան, տղա վերարի խնջի, ջան, վիճակ, ջան, ջան, ես աղջիկ եմ, աղկուզ եմ, ջան, ծաղի, ջան, ջան, ոսկի եմ ծալել, ծաղկուզ եմ, ջան, վիճակ, ջան, ջան, ոսկի եմ ծալել, ծաղկուզ եմ, ջան, վիճակ, ջան, հուլիսի առաջին օրերին իրեն դիպլոմային չեն համբարձման տեսնեք անվիճակի, վիճակ հանեցիք, չէ, երեցիկության, այո, ճանա, ու անցում ենք կատարում դեպի արդեն հարսանյած ձեզ, սկսում ենք պիկնիկ հարսանիք, չէ, իսկական, որ հետո մենք անպայման ձեզ հարսանիքին հրավիրելու ենք, բաց, մեծ, ծեսով հարսանիք է լինելու, հա, որտեղ որ աշխատում է Շամիրամը Համալիրի Բանգլադեշում, բոլորս միասին որպես աշխատողներ իր ընտրյալի հետ հարագեղեցիկ է, մենք ճանապարհով ենք, հա, պատրաստվում ենք հաջորդ ձեզ հետ հանդիպել, շնորհակալ եմ։Thank you.